այս ձևաչափով դուք առողջապահական գործունեությունում որևէ առաջընթաց չեք ունենալու։ Իսկ հիմա COVID-19-ի համավարակից հետո, գիտեք, ինֆեկցիոն հիվանդությունների կլինիկայի միֆն էլ այսպես ասած պայթել է, որովհետև արդեն այլ ինֆեկցիոն վարակներով բուժման հետ կապված խնդիրներ կան։ Հաշկամանքեր առողջապահության նախարարության քաղաքականություն մշակող մարտիկ։ Մաշկաբանության կենտրոնը միացնում եք արվածքաբանական կենտրոնին, որինչ անեք։ Այսօր իշխանական բուրգը այնպիսին է կառուցված, որ շատ հարցեր ձեզ չեն տալիս։ Կանցնի մի X ժամանակ, կլինեն որոշակի փոփոխություններ եւ դուք կունենաք շատ հարցեր։ Կոչ եմ անում բոլոր բժիշկներին, որևէ պատվաստան ջանկետ անց, ես իրենք հասկանում են, ես ինչ եմ ասում, ես կոռեկտ չի ավելի բաց խոսել, կոչ եմ անում չանել նման բան։